Հայաստանի վարչապետը մայիս 28-ի զորահանդեսի փորձեն հատված մհրաբարագեց մեկ այլ դեսանյութով վարչապետը ներկայացուց Հայաստանի մեջ արդատրված սարքերը։ Հայաստան պիտի ընտրե Եվրամիության եւ Եվրասիական տնտեսական միության անդամակցության միջև, երբ ԲՀԿ լրագրողներուն հետ զրույցին հայտարարեց Հայաստանի արտաքին գործոստ նախարար Արարատ Միրզոյան։ Մենք միշտ ասած ենք, որ երբ ԲՀԿ երբ հասկանանք, որ Հայաստանը պետք է ընտրություն կատարի Եվրամիության եւ Եվրասիական տնտեսական միության միջև, մենք պետք է կատարենք այդ ընտրությունը։ Այս հարցով նոր բան չի գա, ներկայիս մենք Եվրասիական տնտեսական միության անդամ ենք, կշարունակենք մեր գործունեությունը այնտեղ, երբ ժամանակը կա, մենք պիտի ենենք այդ ըսավ նախարար Միրզոյան։ Մայիս 9-ին Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտին հայտարարած է, որ Երևանը պետք է որքան հնարավոր է շուտ որոշե միանալ Եվրամիության թե Եվրասիական տնտեսական միության։ Իրան պաշտոնապես պատասխանած է պատերազմը ավարտելու վերաբերյալ Միացյալ Նահանգներուն ներկայացուցած առաջարկին, հայտնած է իրանյան իրանագործակալությունը։ Հրաբարակումը շատ մանրամասնություններ չի ներառեր, նշված է միայն, որ պատասխանը, որը փոխանցված է պակիստանցի միջնորդներուն, այս փուլին մեջ պիտի կենտրոնանա պատերազմը ավարտելու վրա։ Ամերիկյան առաջարկի համաձայն պատերազմը պաշտոնապես ավարտված համարել են հետո կողմերը բանակցություններ պիտի վարեն ավելի խնդրահարույց հարցերու, ինչպես Իրանի միջուկային ծրագիրի շուրջ։ Ամերիկան եւ Իրանը ապրիլ 8-ին կգտնվին անժամկետ հրաթաթարի մեջ, սակայն համաշխարհային մատակարարումներու համար կարևորագույն ճրային ուղիի Հորմուզի նեղուցի շուրջ լարվածությունը կպահպանվի։ Ամերիկայի նախագահ Դոնալդ Թրամփ Իրանի արձագանքը պատերազմը դադրեցնելու Ամերիկայի առաջարկներուն բացարձակապես անընդունելի համարեց։ Իրանի 19 լրատվական գործակալությունը հայտնած է, որ Թեհրանի առաջարկը, որն ուղարկված է Պակիստանի միջոցով, կներառի պատերազմի անհապաղ դադրեցում բոլոր ջագատներու վրա, Ամերիկայի ռազմաձովային շրջափակման դադրեցում եւ Իրանի վրա հետագա արձակումներն խուսափելու երաշխիքներ։ Այս շաբթվան սկիզբը Թրամփ կրկնած էր, որ Իրանի մեջ պատերազմը արագ պիտի ավարտի։ Սակայն Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարած է, որ Իրանի հարստացված ուրանի բաշարները պետք է հանվին նախքան Իրանի դեմ պատերազմը ավարտի։ Իրաքի օր Իրանի նախագահ Մասուդ Պեզեշկյան ասաց էր, որ մենք երբեք գլուխ չենք խոնարհել թշնամիին առջև եւ եթե երկխոսության կամ բանակցություններու մասին խոսակցությունները լան, այդ չի նշանակեր հանձնվել կամ նահանջել։ Թրամփ Truth Social-ի մեջ գրած է, որ ես նոր գարտացի Իրանի այսպես կոչված ներկայացուցիչներու պատասխանը, այդ բացարձակապես անընդունելի է։ Ակցիոս լրատվական գայքը հաղորդած է, որ մեկ էջանոց 14 կետերեն փաղկացած Ամերիկայի հուշագիրը կներառի այնպիսի թրույթներ, ինչպիսիք են Իրանի միջուկային հարստացման գասեցումը, պատժամիջոցներու վերացումը եւ Հորմուզի նեղուցով ազատ դարանցման վերականգնումը։ Իրան կշարունակե փակել Հորմուզի նեղուցը, պատճառելով քարյուղի համաշխարհային քիներու աճ։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարած է, որ Իրանի դեմ պատերազմը չէ վերջացած, այս մասին անսած է CBS News-ին հետ հարցազրույցին։ Կգարձեմ պատերազմը շատ բաներու հասած է, բայց դեռ չէ վերջացած, քանի որ դեռ կա միջուկային նյութ հարստացված ուրան, որ դուրս պետք է բերվի Իրանեն։ Դեռ կան հարստացման գայաններ, որոնք պետք է կանցվին, ասաց է Նեթանյահուն։ Աննշած է, որ հարստացված ուրանը վերցնելու լավագույն միջոցը դիվանագիտությունն է, բայց նաև չի բացառեր այն ուժով վերցնելու տարբերակը։ Լրագրողի հարցին, թե արդյոք Իսրայել պիտի համաձայնի դադրեցնել Լիբանանի մեջ Հեզբոլլայի դեմ ռազմական գործողությունները որպես Իրանի հետ կնքված համաձայնագիրի մեկ մաս, Նեթանյահուն պատասխանած է ոչ, սակայն խուսափած է ասել արդյոք Իսրայել պիտի համաձայնի դադրեցնել Հեզբոլլայի դեմ պայքարը, եթե այդ պահանջ է Ամերիկայի նախագահ Դոնալդ Թրամփ։ Նեթանյահուի խոսքով Թրամփ կհասկանա, թե ինք ինչի մասին կխոսի։ Իսրայելի վարչապետ Նեթանյահուն կգարձե, որ իր երկիրը պետք է հրաչիկա 10 օրվան ընթացքին աստիճանաբար հրաժարի Ամերիկայի ռազմական օգնութենեն։ Այս մասին անասած է CBS News-ին հետ հարցազրույցի մեջ։ Պատասխանելով ամերիկյան աջակցութենեն հրաժարելու ժամկետներու մասին հարցին, Նեթանյահուն նշած է, որ կփապակի այդ տնել հրաչիկա 10 տարվան ընթացքին եւ մտածիր է սկսիլ հիմա։ Հերոստալիկը ուշադրություն հրավիրած է այն բանի վրա, որ Նեթանյահուն շատ լավ իրազեկված է, որ Ամերիկայի մեջ Իսրայելի նկատմամբ աջակցությունը գնվազի։ Ըստ վերջին հարցումներեն մեկուն ամերիկացի չափահասներու 60% ոչ դրական կարծիք ունի Իսրայելի մասին։ Այսպիսով այս ցուցանիշը վերջին 4 տարվան ընթացքին աճած է գրեթե 20%-ով։ Ցեզի հետ Անի Զեյթունցյանը։